Լայմ Արենայի հովանավորն է Ամառան գազ գազասարքավորումների տեղադրման ընկերությունը։ Եկել է ժամանակը բենզինային համակարգը փոխարինել գազով։ Ամառան գազն առաջարկում է վերջին սերնդի իտալական և լեհական սարքավորումների տեղադրում։ Digitronics, TAG, Lovato, AEP, այս առաջատար ֆիրմաների սարքավորումներով ձեր մեքենայի ընթացքը կլինի առավել շահավետ։ Ամառան գազում առկա է ապարիկ ճկուն համակարգ, ձևակերպումը տեղում, հասցեն Թբիլիսյան խճուղի 2.1 լամպերի գործարանի հարևանությամբ։ Տեղեկատու հեռախոսահամար 077 77 62 24։ Հաղորդման գործընկերն է Հինչադա սպորտային բարը։ Բարև ձեզ, եթերում Լայմ Արենան է։ Արդեն ավելի քան 10 տարի մենք հայերս հպարտանում ու ցնցում ենք Արթուր Աբրահամի հաղթանակներով։ Մարդ, ով մեծ լինելով հանդերձ, նաև բավականին համեստ, բավականին աշխատասեր և հայրենասեր մարդ է, ով նաև հաճելի զրուցակից է։ Բոլորովին վերջերս մենք Արթուր Աբրահամի հետ արդեն հանդիպել ենք Լայմ Արենայի շրջանակներում։ Այդ անգամ մենք հյուրընկալվել էինք Իրիս դպրոցում։ Սպորտում գոյություն ունի պատասխան հանդիպման սկզբունքը։ Այսօր Արթուր Աբրահամին հյուրընկալել ենք պատասխան հանդիպման ակնկալիքով և Լայմ Արենայի հյուրը հենց Արթուր Աբրահամն է։ Ողջույն Արթուր, նախ բարի գալուստ մեր տաղավար, շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը։ Մեր վերջին հանդիպումից հետո դու երկու մենամարտ ես անցկացրել և մենք այսօր կզրուցենք հենց հիմնականում այդ երկու մենամարտի շուրջ, բայց նախ և առաջ ցանկանում եմ հետաքրքրվել առողջությամբ, դա ամենակարևորն է թե քեզ համար, թե նաև մեզ համար, որովհետև մենք նույնպես ցավում ենք քեզ համար, և այսօր կցանկանամ իմանալ ինչպես է առողջությունը, ձերքդ ինչպես է, գիտեմ, որ վերջին մենամարտերի ժամանակ վնասվածքով ես եղել և ինչ որտեղ զգացնել տվել դա։ Ես շնորհակալ եմ, շատ լավ եմ, ձերքս իհարկե վնասվածք է ստացել երկու մենամարտ առաջ, և ես ինձ մենամարտել եմ, բայց արդեն գնալով դեպի լավն է գնում և ձերքս շուտով կլավանա, որովհետև ես ընդհանրապես աջ ձեռքով հարվածներ չեմ անում կամ ծանոթ բաներ չեմ վերցնում, բայց դա նորմալ է, սպորտային կյանքում լինում են վնասվածներ, ինձ թվում է ամեն մի պրոֆեսիոնալ սպորտսմեն դա գիտի, որ նրա կյանքում լինելու են այդպիսի բաներ, որ միշտ վնասվածներ կլինեն, դա մեր կյանքի մնացածն է, դա մեր հետ միշտ գալու է։ Արթուր, Չեռնոգորացի Նիկոլայ Սկելոջի հետ մենամարտում դու մենամարտում էիր հիմնականում ցախ ձեռքով, այդ ձեռքով հարվածներ չէիր կատարում, դժվար չէր նման մակարդակի մենամարտում մենամարտել մեկ ձեռքով։ Իհարկե շատ դժվար է, ես աջ ձեռքով չէի կարողանում ուժեղ հարվածել, մի քանի անգամ փորձեցի հարվածել, շատ ավելի ցավեց, բայց ես ամբողջ պարապմունքներս մի քանի ամիսներ ես միշտ ձախ ձեռքով եմ անցկացրել, հենց որ մենք պատրաստ ենք այդ քայլին, և ես գիտեի, որ ես վստահ եմ, որ ես նրան կարող եմ սպորտային լեզվով ասել ռինգում խաբել և նրան խաբելով կրել, բայց դա իհարկե վտանգավոր է։ Հարցազրույցներից հետ մեկում նշել ես, որ այդ մարտավարությունը քեզ բաժին է հասել հայկական բռնցքամարտի դպրոցից խաբել և հաղթել սպորտային լեզվով ասած։ Իհարկե, մենք հայկական մեր Ենգիբայանի ավան դպրոցում և Հայաստանի հավաքականում, որտեղ որ ես մարզվել եմ, շատ մեծ փորձ եմ ձեռք բերել և այդ փորձը ես այսօր զգում եմ, որ ես կարողանում եմ օգտագործեմ։ Արթուր, իսկ առհասարակ այդ մենամարտի մասին ինչ կասես, ինչպիսի մենամարտ ստացվեց և ավելին մրցակցիտ մասին, ուժեղ էր, ինչքանով էր պատրաստ այդ մենամարտին և արդյոք սպասելիքները տարթարացան այդ մենամարտից։ Ինձ թվում է, եթե մի մարդ աշխարհի չեմպիոնատի է մասնակցում, թույլ մարդ գոյություն չունի, ամեն մեկը ունի իր ուժեղ կողմերը և թույլ կողմերը, եթե արդեն հասել է այդ մակարդակին, որ կարող է աշխարհի մրցումների մասնակցել, արդեն նրան չի կարելի թերագնահատել և ասել, որ նա թույլ է։ Իհարկե, բոլորս էլ ունենք թույլ կողմեր, ոչ մեկ, ինձ թվում է, սպորտային ասպարեզում չկա, որ ունենա միայն ուժեղ կողմեր, բոլորն էլ ունեն թույլ կողմեր, բայց պետք է նայես նրա մենամարտերը, նրա սխալները, նրա ուժեղ կողմերը և տարբերես ու փորձես ռինգում այդ սխալներից օգտվել։ Արթուր, ունեիր վնասվածք, կային նաև ցավեր, որոնք ինչ-որտեղ ուշագնացության էին հասցնում, շատ պարագաներում, շատ դեպքերում մարզիկները կհրաժարվեին մենամարտից։ Ինչը քեզ մղեց այդ մենամարտին, ինչու որոշեցիր անպայման ռինգ դուրս գալ այդ օրը։ Գիտեք ինչ, ես պրոֆեսիոնալ սպորտսմեն եմ, բոլորին էլ, բոլոր սպորտսմենների մոտ պատահում են այդպիսի դեպքերի, եթե ամեն մի վնասվածքից ասենք, եթե շատ ծանր վնասված չի, որ կարող չես կարողել մենամարտել, իհարկե պետք է ասել, որ չեմ կարող, բայց եթե զգում ես դու վստահ ես, որ դու կարող ես, պետք է ցավով էլ գնալ և մենամարտել։ Ցավը իմ մարզիչը միշտ ասում է, կարող է մարդ կարող է ուղղով ցավը կառավարել, կարող ես ասել շատ է ցավում, ընդհանրապես չկպնեմ, բայց կարող ես ցավով նորից կպնել, կարող է մարդը պետք է իրեն կառավարի ուղղով։
Այդպես էլ պետք է անել։ Հարգելի հեռուստատեսի տոներ, այժմ առաջարկում եմ դիտել Արթուր Աբրահամի վերջին մենամարտի հետ կապված ռեպորտաժն, այնուհետև կվերադառնանք եւ կշարունակենք։ Սպորտում շատ հաճախ տիտղոսը պաշտպանելն ավելի դժվար է, քան այն նվաճելը։ Մայիսի 3-ին WBO-ով արկածով աշխարհի չեմպիոն Արթուր Աբրահամը պետք է պաշտպաներ չեմպիոնական գոտին։ Մրցակիցը չեռնոգորացի Նիկոլա Սեկլոջինն էր։ Ճիշտ է, այս անունը պրոֆեսիոնալ բռնցքամարտում այնքան էլ հայտնի չէ, բայց ինչպես ասում են, աշխարհի չեմպիոնական գոտու համար պատահական մարդիկ չեն պայքարում։ Արթուր Աբրահամը Սկելոջիի հետ մենամարտին ներկայացավ ձեռքի վնասվածքով, բայց դա չխանգարեց նրան գեղեցիկ և գրագետ մենամարտ անցկացնել։ Հենց գրագետ մարտավարության շնորհիվ էլ հայազգի բռնցքամարտիկը կարողացավ մրցակցի համար քողարկել այս ձեռքի վնասվածքը։ Հիմնական և ուժգին հարվածները հասցնելով ձախ ձեռքով, Արթուրը երբեմն միավորներ էր վաստակում նաև աջ ձեռքի հարվածներով։ Մեկնարկային ռաունդների հավասար պայքարից հետո Աբրահամը աստիճանաբար սկսեց հաղթանակի նժարը թեքել իր կողմը։ Արդեն 4-րդ ռաունդում նրա ձախ ձեռքի ուժգին հարվածից չեռնոգորացի մարզիկի դեմքը բացվեց։ Ի պատիվ Սկելոջի պետք է նշենք, որ նա չընկրկեց, բայց 12 ռաունդ ռինգում մնալը առավելագույն էր, որ նարեց չեռնոգորացին։ Աստիճանաբար ավելացնելով ճնշումը, Արթուրն ավելի մեծացրեց իր առավելությունը և միավորների բացահայտ առավելությամբ հասավ հաղթանակի, պաշտպանելով չեմպիոնական տիտղոսը։ Սա մեր հայրենակցի 40-րդ հաղթանակն էր պրոֆեսիոնալ ռինգում։ Շարունակում ենք հաղորդումը։ Արթուր, անդրադառնանք նաև Ռոբերտ Շտիգլիցի հետ կայացած մենամարտին։ Ճիշտ, այն ավելի վաղ է կայացել, բայց վստահ եմ, այն քեզ համար ավելի կարևոր էր։ Իհարկե, դա իմ համար ամենակարևոր մենամարտն էր, որովհետև ես այդ մենամարտին ավելի քան 2 տարի սպասել եմ, և ես դա, որ հաղթեցի, արդեն ամեն ինչ իմ սրտում տեղ ընկավ, և ես կարողացա ուրախ գիշերները քնել։ Ես կարծում եմ, այսինքն տեսնելով այդ մենամարտը, հաղթական մենամարտը, երրորդ մենամարտը, վստահ եմ, որ դու բավականին վստահ ու սպասված հաղթանակն ունեցիր։ Մրցակիցդ ինչպես տարավ այդ պարտությունը։ Իհարկե, բոլորն էլ պարտությունները ծանր են տալիս, ես ասում եմ, ոչ մի բարձր մակարդակի սպորտսմեն որևէ պարտություն ուրախությամբ չի տանում։ Իսկ երկրորդ մենամարտը, որ ես Ռոբերտ Շտիգլիցի հետ առաջին մենամարտը հաղթեցի, երկրորդը աչքս վնասվեց, և դա էր պատճառը, որ մի երրորդ ռաունդում աչքս փակվեց, իր նրա ձեռնոցի բութ մատը հարվածից մտավ աչքս, և աչքս միանգամից փակվեց, այնտեղ անոթ էր տրակել, և միանգամից փակվեց, իսկ ինձ բան չէի տեսել։ Բայց դա ինձ թվում է աչքի լույսը ավելի կարևոր է, քան թե ամեն ինչը կյանքում։ Մի խոսքով, այդպես երկրորդ մենամարտը այդպես էր, նայ մենք 12 ռաունդ չմենամարտեցին, դրա համար ես ոչ մի չեմ ասում, հաղթեց արդեն, բայց երրորդ մենամարտում ես ցույց տվեցի, և ես 12-րդ ռաունդում նրան նոկդաունը ենթարկեցի, 11-20 վայրկյան ավելին էր, ես նրան ավելի նոկդաունը ենթարկեցի, ինձ թվում է։ Արթուր, քանի որ խոսվեց պարտությունների մասին, ինձ շատ հետաքրքիր է, պրոֆեսիոնալ բռնցքամարտիկի համար, առհասարակ մարզիկի համար, դժվար է պարտությունից հետո ռինգ վերադառնալ։ Իհարկե, ոչ մեկ չի ուզում պարտվել ընդհանրապես պրոֆեսիոնալ ասպարեզում, սպորտային ասպարեզում ընդհանրապես, բայց պետք է հոգեպես ուժեղ լինես, որպեսզի այդ պարտությունները նույնպես ոնց ասեմ, այդ պարտություններին ուշադրություն չդարձնես, պարտությունը պետք է քեզի ավելի ուժեղացնի, որ դու քո սխալներից օգտվես, և որ քո սխալներից սովորես, և մյուս անգամ այդ սխալը չանես, դա է պարտության հիմնական բանը։ Եթե պարտությունը որևէ սպորտսմենի համար սովորական բան լինի, ուրեմն այդ սպորտսմենը թող ընդհանրապես սպորտով չզբաղվի։ Բռնցքամարտում պարտությունը այլ է, շատ հաճախ և հոգեբանական ազդեցություն է ունենում, և նաև հարվածի ուժը կարող է ինչ-որտեղ լուրջ վնասվածք հասցնել։ Երբևէ եղել է, որ պարտությունից հետո վախ առաջանալ ռինգ դուրս գալու, լինում է այդպիսի բան առասարակ մարզիկի մոտ։ Իմ մոտ չի եղել, բայց եղել եմ, որ շատ մարդկանց մոտ պարտությունից հետո ընդհանրապես կարիերան են թարգել, կամ արդեն նրանց մոտ վախ կա, արդեն հարվածից միշտ վախենում են։ Պարտվելը կա, պարտվելու տարբեր ձևեր կան, որտեղ բոքսը չեն կարող համատել, օրինակ, շախմատի հետ, ֆուտբոլի հետ, որովհետև այնտեղ հարված է ստանում, այնտեղ նոկդաուն կա, նակաուտ կա, մի խոսքով, դրանք մի քիչ ուրիշ բան են, այն տարբեր սպորտը կամ վազքի հետ, վազքում 100 մետր վազելուց, երբ որ մեկը պարտվում է, դա չի նշանակում, որ նա հոգեպես շատ թուլացավ, կարող է մեկ 100-երորդականով ինգնի երկրորդ կամ երրորդ տեղը։ Բայց բռնցքամարտում մի քիչ ուրիշ է, պարտվել կա և պարտվել կա, եթե ծանր պարտություններ ես ստանում արդեն մի քանի անգամ, արդեն պետք է ինձ թվում է մտածես դրա մասին, որ
որ վերջացնես, որ ռինգ դուրս չգաս։ Խոսում եմ մի պահ, երբ դու ինքդ էլ ցանկանում ես թողնել պրոֆեսիոնալ բռնցքամարտը, դա այդպես է, թե պարզապես։ Այդպես է, իհարկե գալիս է ժամանակ, որ բոլորս է պետք է թողնենք, բայց ես երևի 1-2 տարի էլ կմենամարտ, 2 տարի երևի, եւ արդեն թողա մենամարտ։ Հերիք է արդեն։ Սովորաբար հայ մարդիկ, հայ մարզիկները իրենց մարզիչներին շատ հաճախ նաև հորպես են վերաբերվում, որովհետև այն խորհուրդները, այն ամենը, ինչը տալիս է մարզիչը, ինքն նա արտասահմանցի թե հայ մարզիկին, հայ մարդը երբեք չի կարող ուրանալ։ Գիտեմ, որ դուք էլ ձեր մարզչի հետ, Ուլիվեգների հետ շատ լավ հարաբերությունների մեջ եք, այն ամենակարևոր խորհուրդը, որ նա տվել է ձեզ։ Ամենակարևոր բանը, որ նա իմ կյանքում արել է, դա նաև, որ նա ինձ վերցրել է իր մոտ որպես աշակերտ։ Կյանքի ամենակարևոր բանն է, որ ես նրա մոտ կարողացել եմ որպես պրոֆեսիոնալ բռնցքամարտիկ մարզվել։ Դրանից մնացածը իհարկե կարևոր են, և դաստիարակչական աշխատանքները, և կարգապահական, և սպորտային, ամեն ինչը նա իմ համար մեծ բան է արել, շատ մեծ, բայց ամենակարևորը, որ նա ինձ վերցրել է իմ մոտ որպես աշակերտ։ Եթե չվերցներ, այսքան ժամանակ այդ արդյունքները չէինք հասնի, ինչքան որ հասնենք։ Արթուր, փաստը ցույց է տալիս, որ աշխարհում ամենահարուստ մարզիկները հենց բռնցքամարտիկներն են։ Մեծ հաշվով դա։ Ներկայիս դրությամբ համար առաջին և երկրորդ տեղը աշխարհի հարուստները բռնցքամարտիկներ են Ամերիկայում, մեկը Ֆլոյդ Մեյվեդերն ու մյուսը Մենի Փակյաոն, որը մեկ մենամարտից ստանում է, մեկը ստանում է 50 միլիոն դոլար, մյուսը 100 միլիոն դոլար։ Ինչու եմ այս հարցի շուրջ փորձում ծավալվել, այն որ բռնցքամարտում տրիբունաները հիմնականում լեփլեցուն են լինում, դա փաստ է։ Պրոֆեսիոնալ բռնցքամարտը այսօր աշխարհում եք բավականին լավ զարգացած է, բայց Հայաստանում այն չկա։ Դինելով պրոֆեսիոնալ բռնցքամարտիկ, թակուն հույսեր, թակուն երազանքներ չունեք, որպեսզի պրոֆեսիոնալ բռնցքամարտը ինչ-որ չափով ձեր միջոցով զարգանա նաև Հայաստանում։ Ես շատ երազանքներ ունեմ, բայց Հայաստանում դա շատ դժվար կլինի, որովհետև դա արվում է միայն հեռուստաընկերությունների միջոցով, իսկ դա պետք է այդ ոնց կարելի ասել, այդ ծրագիրը պետք է պետության մեջ լինի, այնտեղ օրինակ ամեն մի մարդ, ինչպես է ֆինանսավորում, օրինակ մեր բոքս ասեմ, որ բոլորին տեղյակ լինի, ոչ մի այնտեղ հարուստ մարդ չի իր գրպանից ասում, ես ցալիս եմ ձեզ այսքան գումար, դուք բոքս կպեք, ոչ, այնպես չի։ Երմանիայում, ովքեր որ տանը տելևիզոր ունեն, նրանք մտցում են տելևիզորի հարկ, և դա անում է երկու ամսվա մեջ, ամիսը, ինչքան գիտեմ, 17 եվրո ամեն ամիս, ովքեր որ տանը հեռուստացույց ունեն, ասենց ասեն։ Մի խոսքով, երբ որ ու այդպես գումարներ է հավաքվում, պետական գումարներ է դա, ու այդ գումարներից կան երկու հեռուստաընկերություններ, ARD և CDF, այդ գումարները հավաքվում են նրանց բյուջեով, և նրանք տրամադրում են, օրինակ եմ ասում, 5 եվրո բռնցքամարտի համար, 3 եվրո վասկի համար, 5 եվրո ֆուտբոլի համար, և այդպես տալիս են մեր թիմին, մեր ակումբին, և մեր ակումբը նրանց հետ պայմանագիր ունի, որ այդ 5 եվրոն նա պետք է տարեկան օգտագործի իր սպորտսմենների համար և նրանց բռնցքամարտ ցույցը, որպեսզի այդ հեռուստաընկերությունները կարողանան այդ ժամանակ ցույց տալ այդ ալիքով բոքս։ Դրա համար նրանք ստանում են որոշումը, բայց մարդիկ են դա վճարում, դա առանց մարդկանց կամ դա շատ դժվար կլինի, ինչպես Ամերիկայում։ Այսինքն կարելի է ասել, որ պրոֆեսիոնալ սպորտը Եվրոպայում և Ամերիկայում հիմնականում զարգանում է հենց հեռուստատեսային դաշտի օգնությամբ։ Առանց հեռուստաընկերության անհնար է, ոչ մեկ չի կարող այդքան մեծ գումարներ ֆինանսավորել, կարող է 1, 2, 3, 4, 5 անգամ, բայց միշտ դա անհնար է, որովհետև ինձ թվում է, ոչ մեկ այդքան մեծ գումարներ չի կարող ներդնել։ Արթուր, մի առիթով նշել եք, որ կին, ընտանիք, երեխաներ չեն կարող լինել, քանի դեռ դուք սպորտում եք։ Միթե սպորտն այնքան հզոր է, որ հաղթում է ընտանիք ունենալու հայ մարդու նվիրական երազանքին։ Չէ, ոչ թե դա խանգարում է, այլ ժամանակը չի ներում, որպեսզի այդ անձնական հարցը մի քիչ չի զբաղվես, բայց արդեն ինձ թվում է այդ հարցը կարգավորված է, բայց կին երեխա ես տարվա մեջ 8 ամիս տանը չեմ լինում, 8 ամիս, ես 8 ամիս լինում եմ հավաքների, 8 ամիս լինում եմ տնից դուրս, կարելի է ասել, կապ չունի որտեղ, ոչ թե միայն դու բոքսով ես զբաղվում, այլ զբաղվում ես նաև ուրիշ, ինչպես հեռուստաընկերություններ կամ ինչպես, մի խոսքով, շատ հարց է, տարվա մեջ ես 8 ամիս տանը չեմ լինում, իհարկե շատ դժվար կլինի, որով դա իմ աշխատանքն է։ Բռնցքամարտում ռինգում հաղթանակ տոնելուց կամ առհասարակ պրոֆեսիոնալ բռնցքամարտում մենամարտ անցկացնելուց հետո ձեր հաջորդ քայլը լինում է հայրենիք վերադառնալը, իսկ հայրենիքում ամենակարևորը, ամենաառաջնայինը, որ անում եք, որն է։ Ես հայրենիքում սիրում եմ գալիս եմ իմ ընտանիքին տեսնելու, իմ հողն ու ջուրը շնչելու, ուտելու,
հայկական ուտելիքները, մի խոսքով գալիս եմ Հայաստան հոգեպես հանգստության համար։ Ես միայն դրա համար եմ գալիս Հայաստան, որովհետև ստեղ ծնվել, ստեղ մեծացել ես, կապ չունի, ուզում ես աշխարհի ամենալավ տեղը ապրել, ուզում ես պատերը ոսկուս լինեն, աթոռները ոսկուս լինեն, դու գալիս ես էլի քո հին տունը, որտեղ որ ամեն ինչ շատ հասարակ է, որովհետև տեղ ես ապրել, տեղ ես մեծացել, նրանք այնտեղ վայելում ես ճիշտ է, այդ ամեն մի ճոխությունը, մի խոսքով, ամեն ինչը շատ լավ է, բայց կապ չունի, եթե քո տունը հինել է կամ քո հողն ու ջուրը տենց է, ես տենց եմ սիրում, ես գալիս եմ հին տունը և սիրում եմ տենց, ես տեղ հանգստանում եմ։ Բայց կարծում եմ այստեղ էլ գրաֆիկը հանգիստ չէ, որովհետև թե լրատվամիջոցները հանգիստ չեն թողնում, թե այլ տարբեր գործեր։ Դե դա մեր կյանքի բնույթն է, ես դրան արդեն սովոր եմ, դա նորմալ բան է մեզ համար դարել, ես դրանից ընդհանրապես էլ չեմ նեղվում, որովհետև կարիք էլ չկա նեղվելու, ոչ մեկ այսքան ժամանակ վատ բան չի ցանկանում քեզ ասել կամ չի անում քո համար, բոլորն էլ մեկը մի բան է խոսում, ուրախանում է, գնում ես ժողովրդի մարդ ես, դու միայն քո մարդը չես, դե ոման պարտավոր ես բոլորին ծառայելու։ Արտուր, խոսվեց կարիերան մոտ ապագայում թողնելու մասին, պրոֆեսիոնալ բռնցքամարտիկի կարիերան թողես, Արտուր Աբրահամին որտեղ ավելի շատ կտեսնենք։ Ես սիրում եմ սպորտային կյանքը, ես ինձ թվում է, երբ որ ես արդեն վերջացնեմ սպորտային կարիերան, ես ամպայման ինչ-որ որոշ չափով պետք է լինեմ սպորտի մեջ, որովհետև դա իմ միակ հաճույքն է, ես դրանից հաճույք եմ ստանում, երբ որ ես գնամ աշխատանքի, թեկուզ գումար վաստակեմ, ես չեմ սիրում այդ բյուրոյում նստել գումար վաստակել, այդպես բան ես ինձ շատ փակված եմ զգում, ինձ պետք է շարժում, ինձ պետք է կյանք, ինձ պետք է դուրս, ներս, դրա համար սպորտային կյանքը անհամեմատելի է ինչ-որ մի կյանքի հետ։ Դե ինչ, վստահ եմ, որտեղ էլ լինես, միշտ հաղթող կլինես և մենք ուրախանանք ու կհպարտանանք այդ հաղթանակներով, քանզի յուրաքանչյուր հայի հաղթանակ ողջ հայ ժողովրդի հաղթանակն է։ Քեզ հաղթանակ եմ մաղթում, Արթուր ջան, եթերում Լայմ Արենան էր, շնորհակալություն ուշադրության համար։ Լայմ Արենայի հովանավորն է Ամառան գազ գազասարքավորումների տեղադրման ընկերությունը։ Եկել է ժամանակը բենզինային համակարգը փոխարինել գազով։ Ամառան գազն առաջարկում է վերջին սերնդի իտալական և լեհական սարքավորումների տեղադրում։ Digitronics, TAG, Lovato, AEP, այս առաջատար ֆիրմաների սարքավորումներով ձեր մեքենայի ընթացքը կլինի առավել շահավետ։ Ամառան գազում առկա է ապարիկ ճկուն համակարգ, ձևակերպումը տեղում, հասցեն Թբիլիսյան խճուղի 2.1 լամպերի գործարանի հարևանությամբ։ Տեղեկատու հեռախոսահամար 077 77 62 24։ Հաղորդման գործընկերն է Հինչադա սպորտային բարը։